Ով բոլորին ողորմածած Դեր Հիսուս Քրիստոս, գործնված հորդ մեծության փառքին եւ Սուրբ Հոգիիդ բարեկութ կամքին համար, քո մեծությանդ նայե, ով բարձյալ եւ իմ փոքրությանս, ընդունե անհամար մեղքերուս խոստովանությունը, թուն որ ամեն ինչ գիտես ու գտեսնես, նայիր դարաբանքներուս, որոնք քո առջևը դեն, ահա, կտությամբ նայիր իմ այս խակ բնության, բժշկություն բարգևե վերքերուս, թարման գորուստիս, ազատում մահացումես, գյանքի ճանապար ապագանվածիս, նորոգում եղձումիս, հույսի թուր ամպարշտածիս, ինչպես Դավիթին մեղքերուն բադիժը զանցր իր, երբ մեղա ասավ, իմ հարաչանքներուս ալ լսե, նույն երգայնամիտ ներողությամբ, թուն որ բոլորին անաչառությամբ կուտաս, իբրև բարի եւ իմաստուն հաղթող, իբրև ողորմած եւ ամենաստեղծ, ու չես նախադեր հետին ստրուգս, վերստին ստացիր եւ մի գործընց ներզիս, որ քու արյունովդ բուժված եւ քեզ մով սնված ով կթած, որովհետեւ քու գտե փրկությունը, քեզ մեե կաբությունը, ու միայն քեզի գվայել է պարկ, Հավիդյանս, ամեն։